Հայ-հոյելեն սպառնացել այրել հրապարակում Մհեր Արմենյան դիմում է ոստիկանությանը։ Ազգի ձայն կուսակցության առաջնորդ Մհեր Մեսրոպյանը հայտնում է. «Դիմում եմ ՀՀ ոստիկանությանը. Այս անձը սպառնում է ինձ, խնդրում եմ ընդունել հայտարարությունս, իգիտություն և ընդունել սպառնալիքի մասին տեղեկատվություն»։ Մհեր Մեսրոպյան. Եթե պապիկս ողջ լիներ, հեղափոխության կարիք չէր լինի, որովհետև Կարեն Դեմիրճյանի թոռնուհու ուշագրավ հարցազրույցը։ 1999 թվականի հոկտեմբերի 27-ին ազգային ժողովի դահլիճում դաժանորեն սպանվեցին ԱԺ նախագահ Կարեն Դեմիրճյանը, սպարապետ Վազգեն Սարգսյանը, ԱԺ փոխնախագահ Յուրի Բախշյանը, ԱԺ փոխնախագահ Ռուբեն Միրոյանը, ՀՀ օպերատիվ հարցերով նախարար Լեոնարդ Պետրոսյանը, ԱԺ պատգամավոր Հենրիկ Աբրահամյանը, ԱԺ պատգամավոր Միքայել Քոթանյանը։ Ահաբեկչության բուն գործողությունն իրականացնողները 5-ն էին՝ Նայիրի Հունանյանը, Կարեն Հունանյանը, Վրամ Գալստյանը, Դերենիկ Բեջանյանը, Էրիկ Գրիգորյանը։ Հոկտեմբերի 27-ի կապակցությամբ Արարատ News.am-ը հարցազրույցներ է անցկացրել զոհվածների թոռնուհիների, զարմուհիների հետ։ Ձեզ ենք ներկայացնում Խորհրդային Հայաստանի վերջին տարիների ղեկավար Կարեն Դեմիրճյանի թոռնուհի Կարինե Դեմիրճյանի հետ մեր հարցազրույցը։ Առաջիկայում կներկայացնենք նաև սպարապետ Վազգեն Սարգսյանի զարմուհու Գրետա Սարգսյանի հետ մեր զրույցը Կարինեն Դեմիրճյանի թոռնուհին, Կարինեն Պապիկի մասին։ Կարինե, ձեր հարցազրույցներից մեկում նշել եք, որ իրավաբան դառնալու ցանկություն ձեր մեջ առաջացել է հոկտեմբերի 27-ից հետո, որ բացահայտեիք ոչ-իրագործությունը։ Այսօր դուք դիպլոմավորված իրավաբան եք, դեռ հույս ունեք, որ հոկտեմբերի 27-ի գործը երբևէ կբացահայտվի։ Գաղտնիք չէ, որ հոկտեմբերի 27-ի դատավարությունը չտվեց բոլորին հուզող հարցերի պատասխանները։ Ու թե զոհվածների, հարազատների, թե մեր հասարակության պահանջը արդար դատավարության և ոչ-իրագործության ամբողջական բացահայտման մասով մնաց անկատար, երկար ժամանակ է անցել, ինչն ավելի է բարդացնում խնդրի լուծումը, այնուամենայնիվ հույսը միշտ էլ կա։ Մի առիթով ասել եք, որ ձեր պապիկի հետ իսկական կյանքի դպրոց եք անցել, հետաքրքիր է Խորհրդային Հայաստանի նշանավոր ղեկավար, ՀՀ ազգային հերոս Կարեն Դեմիրճյանը կյանքի ինչպիսի դասեր է տվել իր սիրելի թոռնուհուն։ Այո, այդ կար, սակայն իմ այդ վառ 7 տարիները իսկական կյանքի դպրոց էին, երեկոյան ծանր աշխատանքային նորից հետո նա վերադարձավ առնում էր տուն և իր ողջ ժամանակը տրամադրում մեզ, ինձ և ավակ քրոջս։ Իր օրինակով նա մեզ ցույց տվեց, ինչպիսին պետք է լինի մարդն իր կյանքում, ինչ սկզբունքներով առաջնորդվի։ Սեր արհայրենիք, ազնվություն, արդարություն, կարեկցանք, հոգատարություն, սեր, հավատարմություն, համեստություն, ընկերասիրություն։ Կարինե, դուք Կարեն Դեմիրճյանից ժառանգել եք նրա բնավորությունը, աշխատասեր եք և պահանջկոտ, ձեր կոլեգաներից շատերը ձեր մասին ասում են, ոնց է երևում, որ կոմունիստի թոռ է, սրանք որակներ են, որոնք հիմնարար են լավ ղեկավար դառնալու համար։ Հետաքրքիր է, երբևիցե քաղաքական գործունեությամբ զբաղվելու մասին մտածել եք, փոքր տարիքում նման ցանկություններ ունեի, այժմ դեռ ոչ։ Կարեն Դեմիրճյանի այրին տիկին Ռիմա Դեմիրճյանը հնարավորինս ամեն բան անում է ամուսնու հիշատակը վառ պահելու համար, օրինակ վերջինիս գործունեությանը նվիրված «Կաթիլներ մեծ ծովից» հիշատակ գրքերը Կարեն Դեմիրճյանի թանգարանում անցկացվող միջոցառումները։ Իսկ դուք կամ ձեր քույրերը ցանկություն չունեք հանդես գալու այդպիսի նախաձեռնություններով։ Տատիկիս կարող եմ մի շարք բառերով նկարագրել, որոնք միևնույն է, չեն հերիքի նրա ուժեղ և յուրահատուկ կնոջ կերպարը բացահայտելու համար, սակայն պապիկիս մահից հետո տատիկս ինձ համար դարձավ ամուսնու հանդեպ անսպառ նվիրումի և անծայրածիր սիրո խորհրդանիշ։ Դժվար չէ պատկերացնել, որքան ծանր են եղել իր համար այս տարիները, սակայն ամուսնու հիշատակը վառ պահելու և ապագա սերունդներին նրա անցած քաղաքական ուղին ներկայացնելու ցանկությունը ուժ են տվել ապրելու, ստեղծագործելու և պայքարելու համար։ Մենք բոլորս աջակցում ենք իրեն այս պահին կոնկրետ նախաձեռնություն, որ արվում է իմ և քույրերիս կողմից, չեմ կարող առանձնացնել, բայց մի բան հաստատ է. Մենք միշտ կանենք ամեն ինչ պապիկիս հիշատակը վառ պահելու համար, եթե փորձենք վերապրել 1999 թվականի հոկտեմբերի 27-ը, ապա կարող եք հիշել, թե ինչպես իմացաք սիրելի պապիկի մահվան գույժը։ Ի վերջո կորստի պահն է ավելի ցավալի, թե հետոն։ Չեմ ուզում վերապրել այդ պահերը, դրանք դաջված են իմ հիշողության մեջ որպես մի սահմանագիծ, որպես մի կետ, որից հետո մեր ընտանիքում փոխվեց բոլորիս կյանքը և կիսվեց դարձավ հոկտեմբերի 27-ից առաջ և դրանից հետո։ Կորստի պահը շոկային էր, երկար ժամանակ չէի կարողանում համակերպվել այն մտքին, որ նա այլևս մեզ հետ չէ։ Իսկ հետոն դարձավ անասելի դժվար, կորստի ցավը և կարոտը չեն մեղմացել։ Մենք բոլորս ամեն օր զգում ենք նրա կարիքը։ Ըստ ձեզ, ինչպիսին կլիներ Հայաստանն այսօր, եթե չլիներ 99 թվականի ոչ-իրագործությունը, կլիներ միանգամայն այլ Հայաստան, պապիկից վերադարձը, մեծ քաղաքականություն և միասնություն, դաշինքը մեծ հույս և հավատարտացրեցին մեր ժողովրդի մեջ։ Դա այնքան պարտավորեցնող էր, որ համոզված եմ, պապիկս կաներ ամեն հնարավորն ու անհնարինը ժողովրդին հուսախաբ չանելու համար։ Օրերս մամուլում գրվեց, թե Նայիրի Հունանյանը դիմել է վաղաժամկետ ազատման խնդրանքով, քանի որ լրացել է իր դատապարտման 20 տարին։ Ինչպես եք վերաբերվում այդ լուրին, որպես իրավաբան և որպես Կարեն Դեմիրճյանի ժառանգորդ, ինչպես կարող եմ
վերաբերվել այդ լուրին, թե որպես իրավաբան և թե որպես ժառանգորդ, համարում են, որ նա պետք է մինչև իր կյանքի վերջին օրը մնա բանտում։ Հանցագործություններ կան, որ երբևէ չեն կարող ներվել, հոկտեմբերի 27-ը երբևէ չի ներվի, զոհվածների, հարազատների և հասարակության կողմից, ինչ է կարծում հնարավոր է արդյոք, որ Հունանյանը հանրությանն ասելիք ունենա, ի վերջո բացահայտվի մեր նորագույն պատմության ամենադառը էջերից մեկի իրական եղելությունը։ Ոչ, անգամ եթե ունենա, ինչպես կարելի է վստահել, նման կենթանու խոսքերին մասնակցել է 2018 թվականի Թավշյա հեղափոխությանը, ըստ ձեզ, եթե Կարեն Դեմիրճյանն ու Վազգեն Սարգսյանը ողջ լինեին, նման հեղափոխության կարիք կլիներ, կամ առհասարակ մեր երկրում նման բան հնարավոր կլիներ։ Եթե այո, ապա ըստ ձեզ նրանք բարեկենդանի որ կողմում կլինեին։ Վստահ եմ, եթե նրանք ողջ լինեին, հեղափոխության կարիք չէր լինի, զրուցեց Օլյա Շահինյանը։ Քիչ առաջ Արարատ Միրզոյանը հայտարարություն տարածեց, ինչ փաստաթղթի մասին է խոսքը։ Ողջամիտ կասկածներ կան, որ մեզ համար կենսական զիջումներ պարունակող մի փաստաթուղթ է պատրաստվում, իսկ դրա բովանդակության մասին կարող ենք իմանալ միայն ստորագրումից հետո։ ԱԺ կառավարություն հարցու պատասխանի ժամանակ ասաց Հայաստան խմբակցության պատգամավոր Արմեն Ռուստամյանը, նա նշեց, որ այս կասկածը ողջամիտ է, որովհետև կա նախադեպ։ Նոյեմբերի 9-ին ստորագրվեց իր բնույթով կապիտուլյացիոն հայտնի փաստաթուղթը, որից տեղյակ չէր ոչ միայն հանրությունը, այլև հանրապետության նախագահը և արտաքին գործերի նախարարը։ Իսկ որ զիջումները կարող են կենսական բնույթի անդառնալի լինել, չի բացառվում ոչ այս կառավարության հանուն տարածաշրջանի համար խաղաղության դրաշրջան բացելու ձևակերպած նպատակը, ոչ էլ հստակ արձանագրված են այն կարմիր գծերը, որով պատրաստվում են կանխել Արցախի հայաթափումը։ Հայաստանի ինքնիշխանության և տարածքային ամբողջականության հնարավոր կորուստները։ Հարց. Կառավարությունը ուզում է փարատել այս կասկածը, թե թողնելու է, որ այն խորանա, ասաց Ռուստամյանը։ Հարցին պատասխանեց արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը. «Ես արդեն հնարավորություն ունեցա հանգամանորեն անդրադառնալ ձեր հարցում հնչեցված հարցադրումներին»։ Առաջիկա նոյեմբերի 9-ի շուրջ այն բովանդակությամբ այն փաստաթղթերը, որոնք շրջանառվել են մամուլում, այդպիսի քննարկում չկա, փաստաթղթի ստորագրում չի նախատեսվում։ Կան բազմաթիվ այլ հանդիպումներ, առաջարկներ, որոնք արդյունավետ հաջող ընթացքի դեպքում կարող են լինել համատեղ հայտարարություններ կամ այլ փաստաթղթեր, որոնք պիտի արտացոլեն ՀՀ և Արցախի շահերի պաշտպանության հանձնառության առումով մեր մոտեցումները։ Հայաստանի Հանրապետության կառավարությունն իր բոլոր բանակցություններում, բոլոր հանդիպումներում առաջնորդվում է ՀՀ և Արցախի շահերի պաշտպանության հանձնառությամբ և մոտիվացիայով, տարածաշրջանում երկարատև և կայուն խաղաղություն կառուցելու մոտիվացիայով։ Երկրորդ, մեր բոլոր բանակցություններում բոլոր հարցերի շուրջ ցուցաբերվող մոտեցումները 100%-ով համահունչ են այն մոտեցումներին, որոնք մենք բարձրաձայնում ենք և հայտնում հրապարակավ։ Այս իմաստով որևէ անակնկալ և գաղտնիք չի կարող լինել։ Երրորդ, նոյեմբերի 9-ին հղում արեցիք ձեր կողմից նշված և նաև չնշված բազմաթիվ գերատեսչություններ մանրամասնորեն տեղեկացված են եղել փաստաթղթին և դրա ձևավորման ընթացքին։ Այստեղ ես ինձ իրավունք կվերապահեի հռետորական հարց հնչեցնել այն մասին, թե արդյոք դուք կստորագրեք նոյեմբերի 9-ին այդ կոնկրետ պայմաններում այդ փաստաթուղթը, թե ոչ։ Արցախի դեմ ագրեսիայի առաջին տարելիցի օրը Ադրբեջանի նախագահը հերթական սպառնալիքներն է հնչեցրել Հայաստանի հասցեին։ Արցախի դեմ լայնածավալ ագրեսիայի առաջին տարելիցի օրը Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը հերթական սպառնալիքներն է հնչեցրել Հայաստանի հասցեին։ Հայկական ֆաշիզմը ոչնչացվել է, բայց դրա դրսևորումները տեսանելի են։ Սա շատ վտանգավոր միտում է առաջին հերթին հայկական պետության համար, ասել է նա Ադրբեջանում նշվող հիշատակի օրը ժողովրդին ուղված իր ուղերձում։ Ես արդեն ասել եմ, եւ այսօր հիշատակի օրը մեր շահիդների լուսավոր հիշատակի առջև եւս մեկ անգամ կասեմ, եթե տեսնենք, որ հայկական ֆաշիզմը գլուխ է բարձրացնում, եթե տեսնենք, նոր վտանգ կա մեր ժողովրդի